Գավառի Գրիշա Ափրոյանի անվան մարզադպրոցի Գանձակի տարածքային ստորաբաժանումը մարզիչ Արաքս Մարգարյանի նախաձեռնությամբ նշում է Այկիկենդո կարատեի խմբակի հիմնադրման տասնամյակը։ Հանդիսավոր միջոցառմանը մասնակցում են Այկիկենդո կարատեի խմբակի մարզիկները, նրանց ծնողները, հյուրեր։ Հրավիրված են Այկիկենդո կարատեի ֆեդերացիայի նախագահ Դավիթ Աթանեսյանը և Գավառի համայնքապետարանի ու մարզադպրոցի աշխատակազմի ներկայացուցիչներ, ինչպես նաև մարզիկներին ֆինանսապես և բարոյապես մշտական աջակցող գանձակցի Ռուսաստանի Դաշնությունում ապրող Վաչիկ Իսրայելյանը։ Ես շատ հպարտ եմ, որ Գավառ քաղաքում այս ձևի միջոցառումներ են կազմակերպում ու նայելով աշխարհի խաղերն, աշխարհի այդ ամեն ինչը Գավառում գալիս է, ոսկե մեդալ, արծաթե մեդալ, եւ իրոք ես շատ եմ հպարտանում։ Շնորհավորական ելույթներով և շնորհակալանքի խոսքերով հանդես են գալիս նաև Դավիթ Աթանեսյանն ու Արաքս Մարգարյանը։ Շնորհակալություն եմ հայտնում Գավառում սպորտի և երեխաների դաստիարակության հարցում մեծ ավանդ ունենալու համար, իրենց մեծ ներդրումը ունենալու համար բոլոր այն մարդկանց, ովքեր որ այսօր նպաստում են դրան։ Շնորհակալ եմ անձամբ։ Եվ հուսով եմ, որ այս արդեն տղաները, որոնք արդեն կարատեիստ են կոչվում, իրենք մեր վաղվա ապագան կերտողներն են ու վստահ ձեռքերում կարող են մեր երկրի ապագան կառուցել։ Շուրջ 10 տարի է արդեն դասավանդում եմ Այկիկենդո կարատե մարտարվեստով եւ այս 10 տարիների ընթացքում ունենք շատ մեծ հաջողություններ եւ այդ հաջողությունները առանց ձեզ անհնար էր հասնել։ Ես շնորհակալ եմ բոլորիցդ անհատապես։ Գավառի մարզադպրոցի Գանձակի Այկիկենդո կարատեի տարածքային ստորաբաժանման տասնամյակին նվիրված միջոցառումն ուղեկցվում է Գանձակի երաժշտական դպրոցի պարարվեստի բաժնի սաների և Հայկ Սիրականյանի դհոլահարների համույթի գեղարվեստական կատարումներով։ Գավառի մարզադպրոցի Գանձակի Այկիկենդո կարատեի տարածքային ստորաբաժանման կայացման և զարգացման գործում ունեցած ավանդի համար շնորհակալագրեր են հանձնվում Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանին և Վաչիկ Իսրայելյանին, իսկ համագործակցության համար Գանձակի երաժշտական դպրոցին և Հայկ Սիրականյանին։ Միջոցառումն ամփոփվում է շնորհավորանքներով ու բարեմաղթանքներով։ Ալվարդ Մանուկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։